թանկագին ժամանակը։ Այս ցուցահանդեսները անվանական են լինում, էլի, շատ հետաքրքիր, Տիգրան Ժենյան, հետաքրքիր է գրել, պլաստիկայի մտորումներ։ Իհարկե դա կա, բայց այնքան վերնագրեր էի ուզում դնել, ես մեր ժամանակին ինչ որ միտեղ մեր քանդակորների ճամփեն նոր գրած։ Էդ էլ էի ուզում դնել։ Դնել էի ուզում հրաժեշտի, բայց հրաժեշտի վերնագիրը շատ ավելի թաքուն է, որտեղ կյանքին հրաժեշտ չեմ տալիս։ Ես մանկավարժությանն եմ հրաժեշտ տալիս, որ 60 քանի տարի, 66 տարի մանկավարժություն չեմ զբաղվել, երեխաներին, ջահելներին ներողություն, երեխաներին չէ։ Երեխաներին շատ սիրում են, ոգևորել, որ ասում են լավն է, բայց որ ջահելների ոտք գցող, որ քանդակագործ դառնան, նրանք ոգևորում են լավ, լավ բաներով, դա նրան ոգևորիչ է։ Ես ուզում էի պատմել ձեզ, և դուք էլ փոխանցեք ուրիշներին, հավանական է, թե ինչ բան է քանդակագործությունը։ Աշխարհում մեկ քանդակագործությունը, ինչպես երաժշտությունը, Նապոլեոնն ասել է, որ համաշխարհային մարդկային մայրենի լեզուն է, ճարտարապետությունը քարացած երաժշտությունն է։ Քանդակագործությունը անմահության սիմվոլ է։ Անմահության սիմվոլ է։ Ես Նույնիսկ կներես, մի րոպե կներես։ Ես մի 10 տարի, 15 տարի, մենք պետք է կազմակերպենք քննարկում, և քննարկման ժամանակ խոսենք այս ամեն ինչի մասին, այսօր շատ ողջունի քո հյուրերին, Էդ էլ է ողջունելու տեսակը։ Հրաժեշտի անվան այս ցուցահանդեսը մնում է ուժի մեջ, ես Աստված ուժ ու կարողություն ունենամ, ես քանդակագործությունը սիրահարված եմ, չէ՞ քանդակագործությունը, մի օր լավ, մի օր վատ, ամենայն դեպս իմ արվեստանոցը կա, ես շարունակելու եմ քանդակել, անպայման քանդակել, սիրես քանդակել։